Բաբկեն Թունյան։ Շնորհակալություն, պարոն Գեորգյան, դուք ներկայացրեցիք Տիկին Յոլյանի կենսագրությունը եւ վերջին կետը աշխատանքային այն էր, որ ինքը Գորիսի փոխհամայնքապետ էր։ Դրանից հետո մի հատ կներկայացնեք, երբ ա դուրս եկել, ինչի համար ա դուրս եկել, պատճառները։ Պարոն Թունյան, պատճառների եւ աշխատանքի դադարեցման մանրամասնությունների հետ կապված Տիկին Յոլյանը ավելի մանրամասն կներկայացնի, բայց այնպես չի, որ իր գործունեությունը այդ ոլորտում այդպես տենց դադարեցվել է ու ոչինչ չի իրականացվել։ Ավելի մանրամասն Տիկին Յոլյանը կենսագրական այդ հատվածը կներկայացնի։ Արձագանք։ Ես հարցս տալիս էի հետեւյալը հասկանալու համար, որքանով ես եմ տեղյակ, Տիկին Յոլյանը այդ պաշտոնից դուրս է եկել, որովհետև իր համար անընդունելի է եղել հենց համայնքապետի համագործակցությունը, օրինակ, կառավարության հետ համայնքային ծրագրերի իրականացման առումով, ու այս առումով, եթե, օրինակ, Տիկին Յոլյանի համար անընդունելի է, որ կարող է համայնքի ղեկավարը համագործակցել կառավարության հետ, հիմա եթե մենք ընտրում ենք հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի նախագահի ֆունկցիան մաքսիմալ ներառականություն, համագործակցություն ապահովելն է։ Ոնց է հնարավոր, եթե մարդը այլ տեսլականի կամ այլ տեսակետի կողմնակից է, այդ սկզբունքներով կամ այդ գաղափարներով հանձնաժողովի նախագահ լինի։ Շնորհակալություն։ Դուք հիմա պնդում եք անում, որի մասին ես չասեցի, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի լսել Տիկին Յոլյանին այդպիսի պնդումներ անելուց առաջ։